Հանրապետության Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի մեջ գտնվող աշխարհի ամենավտանգավոր ճանապարհներն են մեկը փագե երթևեկության համար։ Հայաստանը 5-րդ ամենավտանգ երկիրն է Եվրոպայի մեջ՝ Նումբեոյի հանձնավորության ինդեքս։ Ամերիկա Միացյալ Նահանգներու ներկայացուցիչներու Բալադի հանձնաժողովը աջակցություն հայտնել Արցախի ականաձերծման ծրագրի ֆինանսավորմանը։ Հունաստանի մեջ կարաչարգեն Աթաթուրքի դունը դարձնել Բոնդոսի հույներու ցեղասպանության թանգարան։ Թուրքիան լրացուցիչ զորքեր ուղարկել է Սուրիա։ Այսօր հայ հասարակական գործիչ արդյունաբերող բարերար Հայաստանի ազգային հերոս Ալեք Մանուկյանի հիշատակի օրն է։ 1916-1918 թվականներու ընթացքին ռուսերու պատվերով կառուցված 106 կիլոմետր թերեպաշը ոլորանները սողանքի պատճառով մոտ 1 տարի է փակեն։ Թերեպաշը ոլորանները, որոնք կգտնվին Արևմտյան Հայաստանի Դրաբիզոնի և Բայփուրթի միջև եղած սողանլերան լանչերուն, դեղ գսպաղեցնեն աշխարհի ամենավտանգավոր ճանապարհներու ցանգին։ Դեղացիները անհամբեր գսպաս են ճանապարհի բացվելուն։ 1 տարի առաջ տեղի ունեցած սողանքի հետևանքով մի քանի տոննա ձանրություն ունեցող ժայռափեգորների ինգեր են ճանապարհի վրա։ Մայրուղիներու մարզային վարչության փրկարար խումբերը դեղազնում կատարել են ճանապարհը փանալու ուղղությամբ։ Քանի որ ճանապարհի լայնությունը վտանգ կներկայացնե շինարարական տեխնիկայի աշխատանքներու համար, այդ աշխատանքները կսկսին միայն լեռնագնաց մասնակիցներու փորձագիտական ուսումնասիրություններն ետք։ Համաշխարհային Նումբեի խոշորակույն տվյալները, որը ձևավորված է զբոսաշրջիկները և երկիրներու բնակիչներ են հասած դեղեկության հիման վրա, հրապարակել է 2020 թվականի իր հանձնավորության ինդեքսը ըստ երկիրներու։ Tert.am-ի փոխանցումը կհայտնի Նովոստիա Գրուզիան Վրաստանը այդ վարկանշային ցանգի մեջ հայտնվել է 130-րդ հորիզոնականին, որպես ամենավտանգ երկիրներ են մեկ աշխարհի վրա և ամենավտանգը Եվրոպայի մեջ։ Հայաստանը ցանգին մեջ հայտնվել է 122-րդ հորիզոնականին, թարնալով 12-րդ անվտանգ երկրի շարքին։ Հանձնավորության ցուցանիշը մեր երկրի մեջ գնահատվել է 22.69 միավորով, իսկ անվտանգության ցուցանիշը 77.31։ Հանձնավորության ազատ երկիրներու ցանգին մեջ առաջադար երյակը կգազմեն Կատարը, Թայվանը, Արաբական Միացյալ Էմիրությունները։ Մեր երկրին կնախորդեն նաև Օմանը, Հոնկոնգը, Սլովենիան, Մենգղզին, Շվեցարիան, Ճապոնիան և Ռուսաստանը։ Այդպիսով Հայաստանը կդառնա 5-րդ ամենաանվտանգ երկիրը Եվրոպայի մեջ։ Հարևան երկիրներ են Ադրբեջանը հայտնվել է 98-րդ հորիզոնականին, Թուրքիան 80-րդ, Իրանը 46-րդ, իսկ Ռուսաստանը ցանգի 79-րդն է։ Ամերիկա Միացյալ Նահանգներու կոնգրեսի ներկայացուցիչներու Բալադի հատկացումներու հանձնաժողովը առաջին քայլը կատարած է Արցախի ականաձերծման ծրագրի ֆինանսավորումը ապահովելու հարցով։ Ինչպես կդեղեկացնի Ամերիկայի հայթադի հանձնախումբը, հանձնաժողովը ընդուներ է օրենսդրական հաշվետվությունը, անուղագիորեն գոչնելով շարունակել Արցախի մեջ անցկացվող մարդասիրական ծրագրի ֆինանսավորումը։ Հատկացումներու հանձնաժողովը 2021 թվականի ֆինանսական դարվա արդասահմանյան օգնության օրինակիցին ու անոր գից հաշվետվությունը ընդուներ է 29 կոմ, 21 թեմ ցայնով։ Նախատեսված է, որ այն շուտով կներկայացվի ներկայացուցիչներու Բալադի քվեարկությանը։ Կոստանդնուպոլիսի մեջ Սուրբ Սոֆիայի դաջարի շուրջը ստեղծված իրադրությունը Հունաստանի և Թուրքիայի երկկողմ հարաբերություններու հարց է և աթենքը պետք է գոշտ պատասխանե։ Այդ մասին հայտարարել է Հունաստանի խորհրդարանական գուսակցությունները ներկայացուցիչ Դանասիա Միլոնասը։ Անոր խոսքով գուսակցության թիրքորոշումը այն է, որ թուրքական բեդության հիմնադիր Քեմալ Աթաթուրքի դուն թանգարանը Սալոնիկի մեջ դարձնել Բոնդոսի հույներու ցեղասպանության թանգարան։ Հունաստանը գգարձե, որ ցեղասպանության զոհ դարձերը ավելի քան 350,000 բոնդոսի հույն։ Անկարան իր հերթին մեղատրանքները գահամարե ֆանտաստիկ, իսկ Հունաստանին կմեղատրեն քաղաքական նպատակներով պատմական իրադարձությունները աղավաղելու մեջ։ Թուրքական ռազմական փոխադրամիջոցներ այդ թիվին զրահատեխնիկա հուլիսի 9-ին մտեր են Սուրիո տարածք, որտեղ Թուրքիան կշարունակի ավելցնել իր ռազմական ներկայությունը։ Ռազմական և նյութատեխնիկական տեխնիկայով բեռնված մոտ 70 փոխադրամիջոցներ մտեր են Սուրիա, Քաֆր Լուսին անցագետով և ուղղություն պահելով Իդլիբի շրջանի թուրքական ռազմական թիտագետեր։ Ըստ ռազմական փորձագետերու, այս տարվա փետրվարին ահապեգիչներու կողմէ վերահսկվող Իդլիբի և Հալեբի դեղամասեր մտեր են թուրքական ավելի քան 8,850 բեռնադարներ և ռազմական փոխադրամիջոցներ, անոնք այս շրջան տեղափոխել են մոտավորապես ավելի քան 11,000 զինծառայող։ Հուլիսի 10-ը հայ հասարակական գործիչ մեծահամբավ բարերար, քյուդարար, արդյունաբերող Ալեք Մանուկյանի հիշատակի օրն է։ Հայրենասիրական և ասկասիրական վեհ նպատակներով ոգեշնչված անգծեր ընդլայնել սեփական արդյունաբերությունը, որպեսզի կարողանար ալավելի օգտակար լինել իր հայրենիքին։ Գցանգանար, որ մեր մշակույթը հայքերն ու քրականությունը չանդեսվին այլևս։ Ալեք Մանուկյանի մասին եվրոպական մամուլը քրեր էր. Հայ ազգի ամենանշանավոր անհատներն են մեկը աշխարհի։
Օսմանյան Թուրքագոմը իրականացված հայերու փնաչնչման փորձեն յետք դժվար էր հանգիստ ու ապահովաբրիլ հայրենի ձննդավայր Զմյուռնայի մեջ։ Երիտասարդ Ալիք Մանուկյանը, ով կփայլեր կիդելիկներով եւ աշխատասիրությամբ, իր հետ վերցնելով մի քանի կարևոր իրեր եւ կրբան ունենալով $50, մեկները Ամերիկա Միացյալ Նահանգներ։ 1920 թվականին ապրել է Ամերիկա Միացյալ Նահանգներու մեջ, 1924 թվականին հաստատվել է Թեդրույթի մեջ, 1930 թվականին անդամակրվել է Հայկական Փարիգործական Ընդհանուր Միության մեջ, 1953-1989 թվականներուն Հայկական Փարիգործական Ընդհանուր Միության կենտրոնական վարչական ժողովի նախակա, 1970 թվականին Սկյանս նախակա, 1989 թվականին Սկյանս պատվավոր նախակա, 1929 թվականին հիմներ է սեփական ցերնարգություն, որը վերածվել է ավտոմասեր արդատրող միջազգային ընկերության։ Մանուկյանի կորձունեությունը ուղղված եղել է Սպիրկ հայրենիք Կաբերուն Թլայմանու ամրապնդմանը։ 1994 թվականին Մանուկյանին շնորվել է ՀՀ քաղաքացիություն, բարգեվադրվել է բազմաթիվ բատվո շքանշաններով, արժանացել է շարք մահամասարաններու բատվո դոկտորի գոչման։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Մարաթուկ անսամբլ Նարեյար եւ Խորոդիկ Մանանը ստեղծագործությունը։ Չենի զանձի երերուն Խորոդիկ մեգուջար, քալիս հետև սարերուն Նարեյար Նարեյար, նգնա մեծ մեծ քարերուն իմ Խորոդիկ մեգուջար, Նարե Նարե Նարեյար իմ Խորոդիկ մեգուջար, Նարե Նարե Նարեյար պարոհ երտանգ ծովասար, Նարե Նարե Նարեյար իմ Խորոդիկ մեգուջար, Նարե Նարե Նարեյար։ Դեսալովական բացական դարբերակը ներկայացված Արեմեդյան Հայաստանի Պետական Հերոստատեսության պաշտոնական Գայքեչյան։ Մնացեք խաղաղությամբ։